Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-ից 12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայնորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։ Ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ milk.am.kg-ից կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի բարձունքը։